Ele mamçıkla papan sabit ali. Վախեցել էիր պապայի համար բալես։ Մաման ասաց, որ վիրահատությունը լավ է անցել, շուտով դուրս կգրվես։ Ոհ, դե որ մամատ ասել, մամատ դիպլոմով սնխ չի է, ինքը որ ասել է, ուրեմն տենց էլ կլինի։ Հումորս չանցավ, ուզում էի, որ դեմքի չպիտ կար։ Շպիտն ինչի սա պետք։ Ոս թե ինչի տա պետք, որ ասում եմ, որ եմ պետք ապանես, մերդ էլ սաղոր քեզնից ապատմում, ես ամեն ինչից տեղյակ եմ, ինչի հաշ չես ուտում, հետ ինչի ես պակվել սենյակում, նեղացել ես կյանքից, Պապ Սպարտակ Բալայանը հաղթեց ինձ։ Մյուս անգամ նման բան չասես, վախկոտ ու հանցագործ մարդիկ չեն կարող հաղթող դուրս գալ։